Barev dzez bare kamner, yeterum noris gdik show-na. Esorva teman martu knik sens iravichakner. Gnatsink arach. Erkun ger khosmen es mek, mekin asma, ara erek gisha jami 3-in em gnatsetun. Smara ba knikat inch ases? Ara smakh per es amusnatsas chem. Ara sma lav ches ara ba etkan shut khir gnum tun. Ասմա դժվար չի ամբողջ աշխատավարձը կնոջ վրա ծախսելը, ուղակի ապացուցելն է դժվար, որ էտի սաղ աշխատավարձն է։ Ասմա արդը կամանձ երովքիս գալիս է տուն, երեխուն հարցնում ասմա, բալ ես մեր տուն տղամարդ եկել, ասմա չէ պապ, ասմա բաքես կանֆետ տվել, ասմա հա։ Որ ես մարդը ոբշում մահամեր ձալնում, կնգան կանչում ասմա կնիկ ասմա մերնում եմ արդեն, եսա ուր որայակ մերնեմ կետամ ասմա, մենակ ընձի ճիշտ ասա, սաղ կյանքիտ մեր, դու ունձի դավաճանել ես, մայ մարդ գժվել ես, բա որ չմերար, ես քո աշկերին հետո ոնց եմ նայելու։ Ասմա արդը կնգան ասմա կնիկ, պաշտոնս բարձացրել են, արդեն լավ աշխատավարձ եմ ստանում, կարամ միատ եք կնիկ պայեմ, ես կնիկն ասմա, հա, եսա կզանգեմ մաման գգա ուրեմն։ Սնգեր անգերոչը տենում ար, ասում աղպեր էտի շվատ բանայել է, կնիկը տիմացա ավտոտ խպել է աղպեր, որ իրան բան չի եղ է, ասում է չէ է ծավը տանում, հլը թարած է հենց, որ բրնեմ նոր բան կլնի։ Սնգերույին զանգում է անգերոչը, ասում է կյանք, վանն են պատրաստա, գինի ու մոմեր վեկալ արի, ասում է խյում կնունքն է որ կյանք։ Ես զոքանչը պեսուն ասմա պեսա ճան, ասենք պատկերացրա սենց իրավիճակ, որ ես գետ ընգել եմ խեղթվում եմ, ինչ կան ես, ասմա դե զոքանչ կվազեմ կողի գյուղը, խաբար կանեմ ժողովորդը գգանք ես կպրգեմ, մտանաշ են կողի գյուղը 20 կիլոմետր հեռոյա, արա զոքանչ ճան ասմա ես կոմար 80 կիլոմետր էլ կվազեմ։ Ես երեխեն հորը հարցնում ասմա, պապ, հնդկացիների ինչի համար են երեսները տենց ներկում, ասմա դե դրանով ցույց են տալիս, որ պատրաստվում են կռիվ անելու, ասմա պահո, մաման հենա մի ժամը հայլու դեմը քսվում է։ Հարևանը հարևանին ասմա, արա դու չես ամաչում վաղո, եկքը մարդ ես արա, իրիգուն ժամը 10:30 ասմա բալկոնի լուսը վառած, կնգատ էջ ինչ է իրանը, մարա, որ ասմա շանտաղալն եմ, ես չեմ էլ ապեր։ Երկու ընկերուի խոսում են ասմա, լսի աղջի, երեկ որոշեցի գեներալնի ու բոր կանեմ, տունի ինչքանը տենց անպիտան աբրանք կտնից հանեմ շպրտեմ ոպշում, ասմա մեկ է ֆռան տենը մարդս ու կատում սուս, պուս թողեցին գնացին։ Մեկը միատ աղջկը մոտիկանում ասմա, լսի ինչ ես անում շապաթորը, ասմա տենց կոնկրետ չգիտեմ, կիրակի օրը զանգի կպատմեմ։ Ասմա երեք սայթակեցի ու ծնկի եկա միատ կնոջ առաջ, օգնեց, բարձրացրեց, վրես թափ տվեց ու ասեց, ափսոս ամուսնացած եմ, թե չէ առաջարկդ կընդունեի։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։